Արցախահայերի վերադարձի հարցը, դա առաջերտին իհարկե պետք է մեր ազգային քաղաքական օրակարգի հիմնական կետը դառնա։ Ամեն ինչ անում են նույն Փաշինյանի ձեռքերով, որպեսզի վերադարձի հարցը որպես այդպեսին փակվի։ Արցախի հարցը պետք է լինի հայ-ադրբեջանական բանակցությունների գլխավոր խնդիրը, հիմնական եւ գլխավոր եւ միակ խնդիրը։ Երկու ուժեղ կենտրոն, Վաշինգտոնն ու Մոսկվան տարբեր բառապաշարով ակնարկում են, մեջտեղ բերում են Հայաստանը այդ պաշտոնական եւ այդ փոխանցումը ֆուտբոլը չի վերցնում, հա, ճիշտ է։ Չի վերցնում։ Եվ ոչ միայն չի վերցնում, այլ նաեւ ասում եմ, մի միջամտեք, մենք երկուսով լավ բանակցում ենք։ Իրավունք չունեի այդպեսին լինի Արցախի իշխանությունը։ Պետք է ավելի քան ակտիվ, անընդհատ բարձրաձայնի Արցախի պետականության պահպանման անհրաժեշտության մասին։ Այս իշխանությունները ոչ միայն խաչակաշել, այս իշխանությունները ըստ էության նպաստել է, որպեսզի այդ մարդիկ հայտնվեն ադրբեջանական գերեվարության մեջ։ Փաշինյանը կկանգնի եւ հայտարարի, որ մեզ մեծ բանակ պետք չի պահել, որովհետեւ դա ծախս է, տնտեսություն է։ Փաշինյանը Հայաստանում աշխատում է թուրք-ադրբեջանական պահանջների փաթեթավորող։ Հայաստանը երբեք այսքան կախվածության մեջ չի եղել Ռուսաստանից, քան այսօր։ Հայաստանը կարող է այնքան լինել հակառուսական, ինչքան դա հանդուրժում է Կրեմլը։ Հայաստանը կարող է լինել այնքան հակաարևմտյան, որքան դա հանդուրժում են Բրյուսելն ու Վաշինգտոնը։ Այն պայծ կսած, երբ որ ձեռքը կքաշեն Փաշինյանի վրայից, գերտերությունները։ Փաշինյանը որպես այդպեսին, որպես ղեկավար գոյություն կդադարի գոյություն ունենալուց։ Այսօր սեպտեմբերի 2-ն է։ 2020-ից, հատկապես 2023 թվականի սեպտեմբերից հետո օրը հակասական տրամադրություններ է առաջացնում։ Տարիներ կամ տասնամյակներ անց տոնը կրկին լիարժեք նշելու համար առաջին քայլը կարող է լինել արցախցիների վերադարձը հայրենիք։ Բարի ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր հենց այս թեմայի ներբերանգներն են։ Քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյան, բարի գալուստ կիզակետ։ Բարի ձեզ։ Եվ այսպես թեմայի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ու Արցախ իշխանությունների եւ արցախցիների դեռ տեսակետի մասին խոսենք, բայց մինչ այդ ի՞նչ են մտածում ձեր կարծիքով աշխարհում հիմնական խաղացողները, հա, այս արցախցիների վերադարձի մասին։ Օրինակ, արդյոք Մոսկվայի, Վաշինգտոնի, Բրյուսելի դիվանագիտական զինանոցում այս հարցը պահվում է, ինչ որ կերպ առկա է, մի կողմ են դրել, հատկապես որ միջազգային իրավունքը, ճիշտ է, անընդհատ խախտվող իրավունքը, բայց այդուհանդերձ արցախցիների կողմին է այս հարցի շուրջ։ Որքանով է իրատեսական արցախների վերադարձը ու ինչ երաշխիքներով։ Գիտեք, այն որ միջազգային հարթակներում այդ հարցը շարունակաբար քննարկվում է, սա ակնհայտ է, մենք դրա մասին անընդհատ լսում, տեսնում ենք, եւ անգամ վերջերս Պուտինի այցի ժամանակ Ադրբեջան խոսում էր նոյեմբերի 9-ի 10-ի պայմանավորվածությունների, անխտիր բոլոր պայմանավորվածությունների իրականացման մասին, իսկ այնտեղ կարևոր կետերից մեկը հենց Արցախի եւ Հայաստանի կապն էր, Լաչինի միջանցքի գործունեությունը եւ այլն։ Դրա մասին խոսում են ժամանակ առ ժամանակ նաեւ Արևմուտքում եւ Միացյալ Նահանգները եւ Բրյուսելը բարձրաձայնում են, բայց տպավորությունս եւ նաեւ համոզմունքս այն է, որ դա իհարկե առաջնահերթ խնդիր չէ միջազգային քաղաքականության օրակարգում։ Այսինքն, երբ խոսում են տարածաշրջանի զարգացումների մասին, որպես մի բան, որը իրենք համար պարտավոր են համարում հայտարարել դրա մասին, բայց կատարումը պարտավոր չեն համարում, կարելի ասել, այս ցավոք սրտի այս վիճակում է։ Այսինքն, Արցախի հարցը որպես քաղաքական խնդիր միջազգային օրակարգերում այս բանին գոյությունի զուտ այնքանով որքանով կա։ Իսկ այդ վերադարձը իրենք կարող են իրենց շահերից հենց ելնելով խաղացողները առաջ բերել։ Կարող ենք դա նման բան ակնկալել, մենք ցավոք սրտի միշտ ենք դրա գերին եղել, երբ որ մեծ դերությունները իրենց քաղաքականությունը տարածաշրջանում կառուցում էին հակասությունների վրա, կան լինեն կոնֆլիկտներ, կառավարելի կոնֆլիկտներ, որպեսզի հնարավոր լինի վերահսկել հակամարտող երկու կողմերի գործողություններն էլ։ Բայց նորից եմ կրկնում, արցախահայերի վերադարձի հարցը, դա առաջերտին իհարկե պետք է մեր ազգային քաղաքական օրակարգի հիմնական կետը դառնա։ Պետական, միանշանակ պետական, եւ քանի դեռ սա չկա, մնացած բոլորը ունեն հնարավորություն այդ հարցը շրջանցելու։ Փաշինյանը բաց տեքստով, ի դեպ, քանի այդտեղ ենք ասել, ասած վերաբերմունքը վերջի ասուլիսում, որ վտանգավոր է այն կերպ, ինչ կերպ մեկնաբանում կամ ուղիղ չեն մեջբերում արցախցիներն են, ինչպես դա տեսնում, դա վտանգավոր է Հայաստանի համար։ Այ ինչ նկատի ունի ընդհանրապես Հայաստանի իշխանության կեցվածքը, ինչ է նշանակում։ Չէ, դա սա նոր կեցված չէ Հայաստանի իշխանությունից, այն դավաճանական քաղաքականության շարունակությունն է, որի հետևանքով Արցախը այսօր հայաթափված է։ Մարդիկ նպատակա ուղված կատարել են այլ կենտրոնների պահանջները, այս դեպքում ավելի քան համոզված են, որ թուրք-ադրբեջանական դաշինքի պահանջները, որոնք չէին ուզում հայերին տեսնել Արցախում։
հասել են նրան, որպեսզի հայերը դուրս մղվեն այդտեղից, բռնի տեղահանվեն, հիմա էլ ամեն ինչ անում են նույն Փաշինյանի ձեռքերով, որպեսզի վերադարձի հարցը որպես այդպեսին փակվի։ Այսինքն հերթական շանտաժն է, որ դա սպառնալիք է, վտանգ է եւ այլը։ Միջդեռ դուք էլ քիչ առաջ ձեր խոսքը նշեցիք, որ միջազգային իրավունքի, մարդասիրական իրավունքի ցանկացած տիպի իրավունքները, հա, Արցախահայությունը պետք է եւ պարտավոր է անգամ վերադառնա իր բնորան։ Դա չի ճանաչում տարածքային հավակնություն։ Դա տարածքային հավակնություն չէ, դա որևէ բան չէ, այսինքն հիմա ինչ նկատի ունի Փաշինյանը, ես նորից եմ ասում, ինքը նույնիսկ դա նկատի ունի, որ կարող է հանկարծ Արցախի իշխանություններում կամ իմ եւ ձեր մտքում կա երազանք կամ նպատակ, որ Արցախը պետք է նորից անկախ լինի, ինքը դա էլ նկատի ունի։ Ինքը հենց արցախցիների Արցախ վերադարձն է համարում պետական վտանգ Հայաստանի համար, որովհետև այդպիսինն է ցուցմունքը եւ այդպիսինն է դիրքորոշումը թուրք-ադրբեջանական դաշինքի։ Տեսեք, տեսակետ կա, օրինակ Վարդան Օսկանյանի հանձնախումբը, հենց անձամբ Օսկանյանն է դա առաջ մղում, որ Երևանը պաշտոնական, եթե իրապես պաշտոնական Երևանն է, այսպես պետք է բանակցություններում Բաքվի հետ, մանավանդ որ հիմա ուղիղ են ասում, չէ՞, բանակցում։ Այս հարցը անընդհատ կենթանի պայի դնի սեղանին, որպես հաղթաթուղթ, չգիտեմ, ճնշման միջոց, չակերտավոր, ասեմ, նաև առևտրի առարկան ու լավ իմաստով դիվանագիտական, այ արդյոք այդպես է եւ ինչու չի արվում, էլի այդ պատճառով չի արվում։ Այդպես չէ միանշանակ, այսինքն Հայաստանի իշխանությունները ավելի շատ են վախեցած Արցախի մասին խոսքը։ Չէ, գնանք, այդպես է նկատի ունեի, այդպես է ճիշտ։ Այդպես ճիշտ է, իհարկե, միանշանակ Արցախի հարցը պետք է լինի հայ-ադրբեջանական բանակցությունների գլխավոր խնդիրը, հիմնական եւ գլխավոր եւ միակ խնդիրը, թե հակամարտությունն էլ Արցախի շուրջը չի կարող այդ հարցը չլինի։ Եվ ձեզ ասեմ, որ այդ հարցը ինքը կա էլ, որքան էլ պաշտոնական Երևանը փորձում է դա արդեն փակված համարել եւ այլն, բայց հարցը չի փակվել։ Հարցը դեռ կա եւ ինքը շարունակելու է ճգնաժամային լինել եւ նաեւ կոնֆլիկտագեր մեր տարածաշրջանում, այնքան ժամանակ, քանի դեռ կան ակնհայտորեն խախտված իրավունքներ։ Մարդկանց իրավունքները, ովքեր հազարամյակներ շարունակ այդտեղ ապրել են։ Սա հարցի մի կողմն է, բայց այնինչ որ ասում է պարոն Օսկանյանը, այո, սա, գիտեք, դիվանագիտական այբուբեն է։ Այբուբեն բառից բունի մասն է, նվազագույնն է, որ պետք է արվեր այս իշխանությունների կողմից կամ ցանկացած իշխանության կողմից Հայաստանի, եթե ինքը 1 գրամ անգամ հայկական շահի պաշտպանության նպատակադրումներ ունի իր քաղաքականության մեջ։ Ընդդեմ հայկական շահ ասելով ես նաև նկատի ունեմ բառից բունի մասով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որտեղ քանի դեռ Արցախը հայաթափված է, սպառնալիքը հենց Հայաստանին է վերաբերվում։ Բագրատ Սերբազյանը երեկ իր խոսքում շատ լավ բան ասաց, ասաց՝ թիկուկ չկա, դիվանագիտական խորք չկա։ Այն ժամանակ, երբ որ մեր սահմանը ասում էր կարվաճառով, ասում էր ակնայով եւ այլն, հիմա մխրճված է բառից բուն իմաստով Հայաստանի ինքնիշխան տարածքի մեջ։ Այդտեղ են հասել։ Եվ դա եւ ֆիզիկական սահմանի մասին է խոսքս, եւ քաղաքական դիվանագիտական սահմանների մասին, այսինքն բանակցային։ Փաշինյանը սրանք չգիտի, թե վախենում է, թե ընդհանրապես չի հետաքրքրվում, այն որն է պատճառը, որ չի դնում այս հարցը, որ դու տեսակ ադրբեջանցիները տասնյակ պահանջներ են դնում, գոնե սա էլ մեկը կլինի տասնյակի դիմաց, գոնե մի բան է կզիջեն, ինչ-որ մի բան կլինի, ինչպես ասում են դիվանագիտության մեջ։ Այ ի՞նչն է պատճառը ձեր կարծիքով։ Դա ես արդեն ասացի ի՞նչն է պատճառը, որովհետև նա չի սպասարկում Հայաստանի շահը, նա սպասարկում է թուրք-ադրբեջանական դաշնքի շահը։ Սա միանշանակ է։ Այսինքն Մոսկվան ու Բրյուսելը չեն ասում մի դիր, ինքը ադրբեջանական դրդման չի դնում։ Հիմա տեսեք, շատ տրամաբանական հարց եմ տալիս։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ Պուտինը Մոսկվա Բաքվում հայտարարեց, որ նոյեմբերի 9-ի 10-ի պայմանավորվածությամբ բոլորը պետք է կատարվեն, բոլոր կետերը։ Դա ինչ նշանակում է։ Առնվազն նշանակում է, հա, որ Արցախահայությունը պետք է ապրի Արցախում, առնվազն, որովհետև այնտեղ կա հստակ, որ նա պետք է ապահովի անվտանգությունը Արցախահայերի, խաղապահներ պետք է լինեն, միջանցք պետք է լինի եւ այլն եւ այլն։ Հիմա այսինքն կներեք, Ռուսաստանը այնպես չէ, որ Ռուսաստանը միայն 9-րդ կետի մասին է խոսում, ընդհանրապես նկատի։ Այո, եթե ասում են բոլորը, ուրեմն բոլորը։ Հա, ինքը չի առանձնացնում, այ 9-րդը պետք է կատարվի, իսկ 7-ում չենք կատարելու, որովհետեւ ինչ-որ իրավիճակ է փոխվել։ Այսինքն ասում են դա, բայց այս կոնտեքստում, հա, այս այն կոնտեքստում ինչ որ արվել է Բաքվում հայտարարությունը, դա կարծես թե չկա։ Հիմա Հայաստանի իշխանությունը, որը շահագրգռված է, որպեսզի Հայաստանը տարածաշրջան ունենա որոշակի ազդեցություն, հայկական գործոն ավելի ուժեղ լինի, Արցախը ինչ որ չափով վերականգնվի որպես հայկական տարածք։ Պարտավոր չէ՞ արդյոք կարճել այդ
հայտարարություններից եւ փորձեր այդ օրակարգը առաջ տանել։ Ա Մոսկվայի դիմաց դա դներ, ոչ թե այլ ուրիշ փոխանցում։ Այո, միանշանակ։ Փոխանցում է Պուտինը, պետք է դա ասել։ Պետք է դա դնել շարունակել, բայց պատասխանը նա եղավ, որ Փաշինյանը այստեղից հայտարարեց, որ ճիշտը Ադրբեջանի հետ երկկողմանի բանակցություններն են, որ ոչ մեկ թող չմիջամտի, որ ոչ մեկ թող բան չասի։ Իսկ խոսքի սկզբում էլ արդեն ասացի, որ Արցախի վերադարձի իրավունքը նաեւ պետք արտողարությունն է պարբերաբար հնչեցնում, բարձրաձայնում, հա իրենց այդ չափատական մամուլասուլիստների ընթացքում դրան անդրադառնում են, Եվրոպական միությունից կան նման գնահատականներ։ Հիմա ասինքն, եթե այդ միջնորդությունը բերում է նրան, որ արցախցիների վերադարձի հարցը կարող է բերվել քաղաքական օրակարգ, Փաշինյանը կանգնում ասում է, մեզ ոչ մի միջնորդ պետ չի, մենք երկուսով շատ լավ բանակցում ենք։ Հա Պուտինը զանգել ասում է դրա մասին։ Հետո էլ հաջորդ օրն էլ հայտարարում է, որ արցախցիների Արցախ վերադարձը դա սպառնալիք է Հայաստանի համար։ Դե հիմա տրամաբանական ենթադրությունը թողնում եմ լսարանին, թողնում եմ ձեզ։ Ինչ պետք է ենթադրենք մենք նման վարկագծից, որ դա Հայաստանի շահն է պաշտպանում, այդպես կամ Արցախի շահն է պաշտպանում, իհարկե ոչ։ Այսինքն մենք առնվազն կարող ենք ոչ թե եզրակացնել, այլ պնդել, որ առնվազն երկու ուժեղ կենտրոն, Վաշինգտոնն ու Մոսկվան տարբեր բառապաշարով ակնարկում են, մեջտեղ բերում են Հայաստանի այդ պաշտոնական եւ այդ փոխանցումը ֆուտբոլը չի վերցնում, հա, ճիշտ է։ Չի վերցնում։ Եվ ոչ միայն չի վերցնում, այլ նաեւ ասում եմ, մի միջամտեք, մենք երկուսով լավ բանակցում ենք, ինչ խնդիր ունեք։ Լավ բանակցում ենք, համատեղ փաստաթղթեր են ստորագրվում դեմարկացիայի դելիմիտացիայի հետ կապված։ Հա, ոչինչ, որ դրա արդյունքում Հայաստանը էլի է փոքրանում, չգիտեմ, գյուղեր են կիսվում, նոր դիրքեր են կորցնում եւ այլն, Փաշինյանի համար այդ ոչինչ։ Կարևորը, որ Ռուսաստանն ու Վաշինգտոնը հանկարծ չմիջամտեն ու հանկարծ պրոհայկական կամ չասեմ էլ է պրոհայկական, ինչ որ կարչելու ինչ որ մի հնարավորություն չտան մեզ որպես ժողովուրդ, որ ինչ որ բանից կարչելու, որ հետագայում կարողանանք փորձել վերականգնվել։ Տեսեք, ձեր կարծիքով կամ եթե տեղյակ եք, ինչ են մտածում Արցախի իշխանությունները, արցախցիներն ընդհանրապես հարցի շուրջ վերադարձի, որովհետեւ այսօր իհարկե պատասխան եղավ, բայց դժվար է մի քիչ պատասխան ամանել Սամվել Շահրամյանի կողմից, մեղմ է, այսինքն Փաշինյանի փաստացի մեղադրանքներին կոչ չեն արձագանքում։ Իհարկե Արցախի նախագահ կրկնեց, որ վերադարձը կարևոր է, բայց հստակ միջազգային երաշխիքներով իհարկե եւ արժանապատիվ վերադարձ։ Այդ ձեր կարծիքով արդյոք կարիք չկա ավելի պրոակտիվ լինելու իրենց կողմից։ Միանշանակ, սա ավելի քան ակնհայտ է, որ կարիք կա եւ դա անհրաժեշտություն է լինել ակտիվ, չլինել հարմարվող, չփորձել տեղավորվել ինչ որ տեղերում, հա, ցավոք սրտի նաև որոշներ ինչ որ մարդկանց համապատասխան տեղերում են փորձում իշխանավոր մարդկանց համապատասխան տեղերում են փորձում տեղավորվել։ Իրավունք չունի այդպեսին լինի Արցախի իշխանությունը։ Պետք է ավելի քան ակտիվ, անընդհատ բարձրաձայնի Արցախի պետականության պահպանման անհրաժեշտության մասին պետական ինստիտուտների, որտեղ Փաշինյանը ասում է, որ չկա աստեղության պատասխան այնքան հեղուկ է, որ եթե խորքի հարցի նրբություններին շատ քաջատեղյակ չես հասկանա, թե ինչ պատասխանեց։ Եթե շատ քաջատեղյակ չես, պետք է անդադ բարձրաձայնել միջազգային կառույցներում, պետք է անդադ խոսել մեր գերիների մասին, պետք է կազմակերպել արցախցիներին, հա, որպեսզի այդ պահանջը ակտիվ լինի եւ նաեւ կազմակերպած հանրույթ լինի արցախցիների հանրույթը, որ այդ պահանջի հետևից կարողանա գնալ, պարտադրել անգամ բոլորին ճանաչել իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը։ Այս ամեն ինչը չկա։ Մենք անդադ տեսնում ենք, որ ամիսներով լռություն Արցախի իշխանությունները արձագանքում են միայն շատ կոնկրետ, շատ սուր իրենց հասցեին ուղված քննադատությունների։ Իսկ քաղաքականություն Արցախը վերականգնելու ես չեմ տեսնում ցավոք սրտի։ Այսինքն մեխանիզմը կարող է պարտադիր չի, որ դու պետություն չունես, բայց որպես համայնք ձևավորված կարող ես գնալ միջազգային կառույցներ, ունես պետություն, դու ունես նախագահի ինստիտուտ, դու ունես ազգային ժողով, դու ունես կառավարություն եւ այլն, ճանաչվածությունը դա հարցի երկրորդ կողմն է, բայց դու այդ ամեն ինչը ունես եւ այդ ամեն ինչը անգործության մատնելով, այդ ամեն ինչը ինչ-որ քողարկելով, չգիտեմ ինչ, դու փաստացի ոչնչացնում ես դրանք, այսինքն վերջին մնացորդները ոչնչացնում ես։ Մեջդեռ նորից եմ ասում, Արցախի իշխանությունը, այո, թող տարագրված Արցախից եւ այլն, բայց ինքը այս բանը չափազանց կարևոր գործ ունի անելու տարբեր հարթություններում, միջազգային հարթակներում, Արցախի բնակչության հետ գործ ունի անելու եւ այլն եւ այլն։ Արցախի բնակչությունը վերածվել է Հայաստանում ցավոք սրտի, գիտեք, այն
շատ կոպիտ է լինելու համատությունը, բայց ցեղասպանությունից փրկված որբերի, որ փանոցի վիճակում են, քաղաքացիությունից զրկված Հայաստանի քաղաքացի, ոչ մի երկրի քաղաքացի չեն, ապրելու ապրոստի հնարավորությունից զրկված, աշխատանք շուկայում ըստեղության ոչ մրցունակ և արհամարված, պետական համակարգերի կողմից մերժված, հա, խոստումներով կերակրվող մի հանրություն է, որ լավ եղեք ապրեք, ձեզ 40,000 պլյուս 10,000 դրամ գումար ենք տալու, կամ լավ կլինի, միաց չեք կտակ, ինչ-որ միտեղ տուն կգնեք։ Ընդամենը սա է, հասկանում եք, ու ասինքն այս ժողովրդը ինչու է այդ վիճակում, որտեղ տեր կանգնող չկա, որտեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն ուզում դա անել, հնարավոր է նույնիսկ ատելությամբ են լցված այդ մարդկանց նկատմամբ, դատելով իրենց այդ վարքագծից, հա, իսկ Արցախի իշխանություններն էլ տեր չեն կարողանում կանգնել իրենց ժողովրդին, ոչ է փորձում են նորմալ։ Չեմ ասում, որ ընդհանրապես բան չեն անում, ինչ-որ բաներ ժամանակ կա, ժամանակ փոքր-փոքր բաներ փորձում են, բայց դա չէ, էլի, դա ասենք անհրաժեշտ բավարարի 1%-ն էլ չկազմում։ Այսինքն իզոլու են անել բաներ, որը թերի են անում Արցախի վերադարձի, Արցախի վերադարձի եւ այլ հարցերով։ Միանշանակ իզոլու են եւ իրենց ուժը իրենց ժողովուրդն է, որը պետք է աշխատեն։ Ոչ թե մտածեն, թե այս կամեն ասված խոսքը Փաշինյանի կողմից ոնց կմեկնաբանվի, ինչ հետևանքներ կունենա, այս ժողովրդի ուժի վրա հենված, ժողովրդի հզորության վրա հենված, սկսեն լուծել այդ նույն ժողովրդի խնդիրները, սկզբից Հայաստանում եղած խնդիրները, հետո նաև դեպի Արցախ վերադառնալու հիմնական կարևորագույն խնդիրը։ Այդ գերիների մասին հիշատակեցիք, Ռուբեն Վարդանյանի մասին հարցին Փաշինյանը տեսակ ինչ պատասխանեց, հարցեր են չծեց, ով էր ուղարկել եւ այլ, ինչ էր ուղարկել, բան այլ պատասխան էին սպասում, կարծես թե Հայաստանի դեֆակտո ղեկավարից։ Այս պատասխանը ինչ է նշանակում, կարող ենք, եթե առաջ մի քիչ կասկածով էին ասում այս մասին, կարող ենք ասել, որ խաչ է քաշել, հա, այսպես ձևակերպեմ, Երևանը պաշտոնական պահվող բոլորի վրա, ոչ միայն Ռուբեն Վարդանյանի, բոլորի, Բակո Սահակյանի եւ այլն, եւ այլն, ու չի զբաղվել, մտադիր չի զբաղվել վերադարձի հարցով։ Ցավոք սրտի, ես որ վաղուց եմ համոզված, որ այո, այս իշխանությունները ոչ միայն խաչ է քաշել, այս իշխանությունը ըստ էության նպաստել է, որպեսզի այդ մարդիկ հայտնվեն ադրբեջանական գերեվարության մեջ, որովհետև նորից այդ տարհանման ժամանակ պայմաններ են փոխվել, եւ պետք է լիներ գործեր միջանցով թույլ կտրվեր գնալ, ինչ որ բանակցություններ են վարել, չգիտեմ ինչեր են արել եւ այլն, դեր չեն կանգնել, համենայն դեպս չեն էլ էվակուացրել, լավ հասկանալով, հա, թե ինչ վտանգի տակ են այդ մարդիկ, թիրախի տակ են, հետո վերջի օրերին արդեն ակնհայտ է, որ ադրբեջանի իշխանությունները փորձում են ձերբակալել այդ մարդկանց, ում հետ պետք է եւ ռուսական կողմի հետ աշխատեր, Փաշինյանի կառավարությունը պետք է ադրբեջանի հետ աշխա, պայմանավորվածություններ պետք է անեն, որպեսզի կարողանանք այդ մարդկանց, գիտեք, հարցը նույնիսկ մարդկանց մարդիկ ջները, հարցը արժանապատվություն ցան զգացողությունը, որ Արցախի 3 նախագահներ Բաքվի գերության մեջ են, ասենք այդ արտահայտությունը հենց այդ նախադասությունն է, երբ որ խոր իմաստով փորձում ես հասկանալ, որ ուստի ուղիղ մեջ չտեղավորվող մի հանգամանք է։ Եվ ինչու է դա այդպես եղել, եթե մենք ունենք պետություն եւ Արցախում եւ Հայաստանում, նշանակում է, որ չի աշխատել Հայաստանը, չի աջակցել, զրո աջակցություն Արցախին։ 23 թվականի սեպտեմբերյան իրադարձությունների մասին եմ խոսում, մենք այստեղ լուրերով նայում էինք, ինչպես է Ադրբեջանը հարձակվում, ինչպես է ռմբակոծում, ինչպես են կռվում մարդիկ, ինչպես են մարդկանց դուրս մղում Արցախից եւ այլն, եւ զրո արձագանք Հայաստանից, զրո միջամտություն, զրո օգնության ձեռք Արցախահայությանը եւ այլն, չստացվեց, որ իրենք են հանձնողներից մեկը եղել։ Իմանում են այդ մարդկանց, այդպես չէ, որ իրենք Երևանում լինեն այդ մարդիկ, ում անունները մենք տվեցինք։ Դա երևի է, երևի։ Ու այն հարցերը, երբ որ ցինիկաբար ասում էիք, ով է ուղարկել Ռուբեն Վարդանյանին եւ այլն, այդ հարցերը ով է տալիս, երկրի վարչապետը, բայց դու վարչապետ ես հենց այդ հարցերին պատասխանելու համար։ Դու պետք է ասես, ով էր ուղարկել Վարդանյանին այնտեղ, ինչի էր ուղարկել, այդ ինչ բան, ասեն, եթե դու պետության ղեկավար ես եւ այսպես քո համար ինչ-որ քո տարածքում, հա, կարող է ինչ-որ մեկը, եթե մտքովդ անցել, եթե մտքովդ անցել, հա, դա նկատի ունեմ, ուրեմն դու վարչապետ ես, ուրեմն դու չգիտեմ ինչ ես։ Հաջիևը երեկ ասաց, որ գիտեք, Հայաստանին պետք է սահմանափակումներ մտցնել զինված ուժերի, քանի որ Հայաստանը օկուպանտ պետությունը մեջբերում իրեն։ Դա ասած, եւ պլյուս, որ ասած, եթե մենք սահմանազատում այս տեսքով անենք ամեն ինչ, Եվրամիության դիտորդների կարիք չի լինելու։
Սա ինչ է նշանակում այս երկու հայտարարությունը, թե նայենք, ինչ որ պայմանավորվածություն կա, այսինքն ինչ որ բան արդեն որոշվել է, նախաստորագրվել է, ու Փաշինյանը, ինչպես միշտ, ինչպես օրինակ պատերազմից առաջ հետո, պորցիաներով է մեզ մատուցում, հա, այն որ մեզ պարտված չենք համարի ոչով, այն որ ասում են ինչ էլ լինի, կարող ինչ որ բան կա։ Դեկեք այս հարցին ոչ թե պատասխանենք, այլ փորձենք կանխատեսում անել, զբաղվել ենք ասում ամենաանշնորհակալ գործով։ Սպասենք 1 տարի, իմ կանխատեսումը հետևյալն է, որ 1 տարի անց կամ մոտորապես ինչ որ sense մի կարճ աժամկետ հեռանկարում Փաշինյանը կկանգնի եւ հայտարարի, որ մեզ մեծ բանակ պետք չի պահել, որովհետեւ դա ծախս է, տնտեսությունն է, պետք է մենք գումարները ներդնենք, չգիտեմ, ինչ որ միտե ջերմոց կառուցենք, ինչ որ միտե գործարան սարքենք եւ այլն, եւ հետո էլ կասի դա նաեւ եվրոպացիները պետք չեն, որովհետեւ դա դրանց էլ չենք կերակրելու, ջերմոցները սարքում ենք, հազիվ մենք ուտենք, որ իրաց չենք կերակրելու։ Հա, բայց դա չի ասի, որ դա ադրբեջանցների պահանջ է։ Այո, միան միշտ այդպես է եղել։ Փաշինյանը, ես ձեր եթերում եմ բազմիցս ասել, Փաշինյանը Հայաստանում աշխատում է թուրք-ադրբեջանական պահանջների փաթեթավորող, ընդհանրապես փաթեթավորող։ Նրանք հարցը դնում են այսպես, ասում են՝ լավ, կհասկանամ ոնց կանեմ։ Մի քանի ամիս անց, մի քանի ժամանակ անց սկսում է ինքը դա իր ձևերով մեկնաբանել որպես Հայաստանի շահ։ Հիմա խոսքս հիշեք, կգա ժամանակ, Փաշինյանը ասել է, որ մեզ բանակ պետք չի, որովհետև դա ծախս է, ավելի լավ է այդ փողը դնենք, չգիտեմ, ասֆալտ կառուցենք, հա, որ հետո գնա ցույց տա, ասի ասֆալտներ եմ կառուցել եւ այլն։ Փողը դնենք, ինչ որ միտե, ինչ որ մի հատ, չգիտեմ, դիեզեկ ամպիտան մի բան ուղարկենք, որից հետո չմանանք էլ տեղ հասավ, չհասավ, սիգնալներ եկան, չեկան։ Այսինքն Հաջիևի ես ասածները այդքան էլ ֆանտաստիկայի ժանրից չեն, տեսնելով նախորդ պատմությունը, ինչպես որ ասենք, մենք անթա տեսնում ենք նույն մեթոդի կրկնությունը։ Սահմանադրության հարցում էր դա այդպես եղել, սահմանագծման հարցում է դա այդպես եղել, Արցախը հանձնելու ամբողջ պատմությունն էր այդպեսին։ Հա, հիմա արդեն տվից մարդիկ կային, որ ասում են հանձնել։ Հասել են այնտեղ, որ արդեն Արարատ լեռան անունն են վախենում տալ եւ այլն։ Այսինքն ի՞նչ է, նույն process-ը չի, նրանք ասում են, սրանք փաթեթավորում են որպես հայկական շահ, դա մատուցում են մեր ժողովրդին։ Այդ նույն սերիայի մեջ է նաեւ նա հաջորդ հարցը, սահմանադրության նոր հանրակնոր սահմանության հանրակվեն արդեն ասացին, որ 27 տվին է լինելու։ Մինչ այդ լինելու են ընտրություններ ու այս պահին, Երևան-Բաքու ուղիղ բանակցություններ առանց միջնորդի։ Հիմա եթե այդ երեք բանը իրար միացնում եք, նայում ենք այս ընդհանուր ներկապնակին, արդյոք ճիշտ չեն որոշվել լուծաբաններ, նաև ընդդիմության որոշած, որ ասում են, որ Ալիևը ըստ էության Փաշինյանին այսպիսով վերարտադրության շանս է տալիս, այս չխառնվելով, հա, թողնելով 2027-ի եւ այլն, ու ինչ որ զիջումների դիմաց, ու պրոցեսներ, քանի որ ձեռնտու է դրսին, օրինակ, չգիտեմ, Մոսկվային են ասում ձեռնտու են, նրանք էլ չեն խոչընդոտի։ Կա այստեղ ճշմարտություն։ Ես ավելի քան համոզված եմ, որ դա ճշմարտություն է, որովհետև նաև մեկ պարզ պատճառով քաղաքական շրջանակներում, չգիտեմ որքան դա հանրայնացավ, բայց քաղաքական շրջանակներում կիրանցում տարածներ հանձնելու ժամանակ տարածվեց այդ տեղեկությունը, որ վերջ։ Հիմա Ադրբեջանը ոչինչ չի պահանջելու Հայաստանից մի որոշ ժամանակ, մինչև այստեղ կրնեն ընտրություններ եւ այլն։ Դա քննարկվող հարց էր քաղաքական շրջանակներում տարբեր կուսակցության ղեկավարներ, նաև պաշտոնյաներ որոշակի դրա մասին խոսում էին, բաց չէին խոսում, բայց փակ շրջանակներում խոսքը կար, հնարավոր է նաև բաց էին խոսում, անկեղ չեմ հետևել լրատվությանը, բայց ես դա լսել եմ Կիրանցի բաների ժամանակ, առաջ անգամ այդ դեպքում եմ լսել։ Հիմա իհարկե այդպես է, Ադրբեջանը նաև սախ վերցածը մարսելու խնդիր ունի, ինքը չի կարող ամբողջ այսպես վերցնել։ Ադրբեջանը այսօր ցավալի բան պետք է ասեմ, բայց լուծում է օրինակ Ստեփանակերտում մարդկանց բնակեցնելու հարցը, ինքը իրավաբանորեն կամ քաղաքական այդ քայլը անելու իրական բնակեցնելու համար ցակություն դեռևս չունի, եթե ցայլ մտածելու տեղը տալիս մեզ, հա, ինչու՞ չունի։ Բայց քարոշչական տեսակետից սկսել է դա անել։ Տեսանյութեր են տարածում, իբր Ստեփանակերտում մարդիկ են գնում երեխաներին։ Դեռ ինչ չեցին այսքանին, մինչև այս ժամանակը բերենք։ Ինչա քարոշչական բաներ անում են։ Ցավոք սրտի այդ քարոշչությունը ներս է գալիս, հա, շատ տգետներ, այդ թվում մեր, այսպես ասած, եւ ժողովրդի եւ իշխանությունների շրջանակներում այդ քարոշչությունը մեծ աճիկով ներս են բերում, ցույց են տալիս, թե ինչպես է Ստեփանակերտում Ադրբեջանի դրոշներ ծածանվում եւ այլն, եւ այն իրականությունը, որը Ալիևը դեռ վախենում է ստեղծել, բայց քարոշչական ոլորտում սկսել են ստեղծել։
իրեն ժամանակ Ալիևին էլ պետք է ժամանակներ, իսկապես պետք է, որպեսզի կարողանա այդ հարցերը լուծել, հետո գալ հաջորդ բանի հետևից։ Օրինակ Հայաստանում հաջորդ ընտրությունից հետո։ Դե, հա, որպեսզի դա հնարավոր լինի, պետք է որ Փաշինյանի իշխանությունը այստեղ հնարավորինս երկար մնա։ Դրա համար այդ ճնշումները իսկապես պակասեցվել են, մենք դա ակնհայտ տեսնում ենք, եւ նաեւ նպատակը դա է, որ 26 թվականին Ալիևի համար հարմար Թեկնածու Փաշինյանը այստեղ նույնիսկ կարողանա հաղթանակ տանել։ Դե վերջին հարցը, Փաշինյանի ասուլիսով, ի՞նչ եք կարծում, վերջին ասուլիսի մի մտքով փշրեց արդյոք հակառուսականության միֆը, թե դա խաղ էր այ հայտնի հարցի պատասխանը, երբ ասուլիսին Ռուսաստան արդյոք ժղաձգվում է, շատ կոշտ արձագանքեց, ես պետք չէ խոսել այդպես պետության հետ, հատկապես Ռուսաստանի հետ, այդ ոչով մենք փոխադարձարգանք եւ այլն։ Կարո՞ղ է այդ հակառուսականությունը խաղ էր, կամ Փաշինյանը կրկին վերադարձավ դեպի Ռուս, ինչպես կմեկնաբանեք, եւ սրա արդյունքում կամ հետևանքով իվերջո կարո՞ղ է 20 անգամ ավելի շատ ընկնենք Ռուսաստանի ազդեցության տակ, քան չագերտավոր ռուսամետ նախկինների, հա, ինչ եք կարծում, ես ինչ եք։ Դրա մասին խոսել եմ, որ Հայաստանը երբեք այսքան կախվածության մեջ չի եղել Ռուսաստանից, քան այսօր։ Փաշինյանը այդպես չակերտավոր հակառուսական քաղաքականության արդյունքն է դա։ Բայց ինչ է դա նշանակում, կարծում եմ էլի այն, ինչին որ մենք մշտակայս ականատես ենք երբ, Փաշինյանը խաղում է այս ռոբեի խաղը, ինքը չունի հետևանքների մասին մտածելու, երկրի համար հետևանքների մասին մտածելու ոչ ցանկություն, ոչ ունակություն, կարող է եւ ունի, բայց ցանկություն միանշանակ չունի։ Այսօր էսպես է հայտարարում, վաղը մյուս կերպ է հայտարարում, մյուս օրը, եւ դրանով է ստեղծում Հայաստանի անվստահելի կերպար միջազգային հանրության մեջ մոտ շրջանում։ Դա է պատճառը, որ մենք կործանում ենք մեր դաշնակիցներին։ Եթե կարծում ենք, որ Ռուսաստանի մասին էսպես բաներ ասելով ինչ որ պետք է իրավիճակ փոխվի, չէ, ես վստահ եմ, որ վաղը կարող է հենց ինքը անձամբ, ինչպես որ նախկինում է հենց ինքը անձամբ շատ ավելի կոպիտ արտահայտ Ռուսաստանի մասին, քան այդ հարցադրումը անող լրագրողներ։ Կարող են նորից այդպես շարունակել, մի օր այսպես, մի օր այնպես, մի օր հայհոյի, մի օր սիրաշահի, մի օր խափի, մի օր փորձի ազնիվ ձևանալ եւ այլն, բայց դրա այդ հավաքական հետևանքը, այդ ամեն ինչի հավաքական հետևանքը Հայաստանը այսօրվա ողբալի վիճակն է, որտեղ Հայաստանը վստահելի գործընկեր չէ որևէ մեկի համար։ Ես դա չեմ կարող դիտարկել շրջադարձ հետ գնալ, նորից ռուսների մոտ գնալ։ Դե գիտեք, ես չէի ասի, որ Հայաստանը այս պահին, եկեք ավելի անկեղծ խոսենք, էլի հակառուսական կամ պրոռուսական լինելու պոտենցիալ ունի, կամ հակարևմտյան կամ պրոարևմտյան լինելու պոտենցիալ ունի։ Չունի Հայաստանը այդ պոտենցիալը։ Հայաստանը քաղաքական սուբյեկտ չէ մեր տարածաշրջանում, ցավով եմ դա ասում, բայց 20 թվականի պատերազմից հետո, իսկ դրան հետևած զարգացումներից հետո առավել եւս մեկ այդ սուբյեկտայինությունը կորցրել են։ Հայաստանը կարող է այնքան լինել հակառուսական, ինչքան դա հանդուրժում է Կրեմլը։ Հայաստանը կարող է լինել այնքան հակաարևմտյան, որքան դա հանդուրժում են Բրյուսելն ու Վաշինգտոնը։ Եվ հակառակը, մենք չենք որոշողը մեր քաղաքականության, իսկ Փաշինյանի խոսքը, հայտարարությունները դες շատ հստակ ասում են, որևէ բան այլևս չեն փոխում, չեն նշանակում, անգամ որևէ բան չեն նշանակում, անգամ այդ միջազգային ընկալումներում։ Ո՞վ է նա լուրջ վերաբերվում։ Տեսեք, թե ինչպես են մեկնաբանում մեր երկրի ղեկավարի խոսքերը, ասենք նույն Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակը, կամ արևմտյան տարբեր պաշտոնյաներ։ Դուք տեսել եք, որ իրեն լուրջ ընդունող մարդ կա։ Չկա, ցավոք սրտի չկա, եւ չկա, որովհետեւ նաեւ Հայաստանը կործե սուբյեկտայինությունը։ Հենց այդպեսի ձեր ասած, հենց այդ նման ընկալման մարդ էլ փաստորեն պետք է իրենց։ Դա այո, որովհետեւ ամեն ինչ կարող հնարավոր լինի բարթել հիմնական մեղավորի վրա։ Եվ ես նաև նորից պետք է ասեմ, որ Փաշինյանի իշխանությունը Հայաստանում դա արդեն ներհայկական կոնսենսուս չի, դա արդեն աշխարհակաղական կոնսենսուս է։ Այսինքն այն պայից կսած, երբ որ ձեռքը կքաշեմ Փաշինյանի վրայից գերտերությունները, չեմ առանձնացնում մեկին, որովհետև նաև տեսնում եմ, որ հաճախ դա երկուսին է պետք, եւ արևմտքին, եւ Ռուսաստանին։ Փաշինյանը որպես այդպեսին, որպես ղեկավար գույություն կդադարի գույություն ունենալուց, Հայաստանում նա իշխանություն չունի, Հայաստանում նա դրածո է։ Դա էլ այդքան լավ չէ, այդ եզրակացությամբ ավարտենք, ավելի լավ է ներ հայաստանյան կոնսենսուսով էլ հեռանա, բայց փաստացի այս պահին ավելի ուժեղ է աշխարհակաղակական կոնսենսուսը։ Այո, այո, բայց ես իսկապես լավ լիա հույս եմ, որ
ներ հայաստանյան կոնսենսուսը Փաշինյանին հեռացնելու, որ արդեն իսկ ձևավորված է իմ խորին համոզմամբ, ինքը ուշ թե շուտ այնքան կուժեղանա, եւ կարծում եմ նաեւ շուտ ավելի քան ուշ, որ հնարավոր կլինի թոթափել այդ արտաքին ազդեցությունը մեր երկրի քաղաքացիության վրա։ Ավելի շուտ անել քան աշխարհը, ճիշտ եմ ես հասկանում։ Որովհետեւ դուել դրածո չունենանք։ Շնորհակալ եմ շատ։ Սիրով։ Հիշեցնեմ, Կիզագետում այսօր քաղաքագետ Հրանտ Բելիկ Շահանազարյանն էր, Կիզագետի թողարկումներն ու շատ էլ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, կհանդիպենք։